Iarcă necatel înc. Oinac? Oinac, ahakim bana pohvel. Transportul la rif, carca vorbața. Ahpahanuțiune, jamanakin catar vuma. Arachoverte se imaș, de salitar me mabrump. Mășapate ești cu anca, ahpahanuțiune te reuned. În jamanak atan spante riciunețe. Ies vor, popohuțiune necatume, depi lava. Բակերի վերանորոգում վերելակներ նկատել եք տարբեր տեղեր։ Ինչ որ սեփական տանն եմ ապրում, հիմա չեմ նկատել, բայց դե լսում ենք, տեսնում ենք, որ ահագին փոփոխություններ կա, էլի։ Ահագին բան փոխվել է։ Իմ համար փոփոխություն կա, չգիտեմ մնացածների համար ոնց, բայց ես լավին լավ եմ ասում, էլի, տենց ասում, աղա ջան։ Իսկ ինչ խնդիրներ կան, որ կուզեիք լուծվեին։ Դե խնդիրներից այտենց որնակ գծանշումները ժամանակին չի արվում, որ ասենք ես արդեն երկար տարիներ որպես մեքենա ունեցող, նկատում եմ, որ ժամանակին չի գծվում էլի գծանշումները, բան դես հիմա տես ասենք էսի զեբրայա, որ պիտի ժողովուրդը անցնի, ճնջված է, տեղեր կա ընդհանրապես չկա, ասենք վարորդը չի էլ իմանում, որ էդի տեղ անցում է էլի, այտենց բաներ կա, որ պիտի փոխվի։ Ոչ թե փոխվի, այլ ժամանակին արվի, դի ժամանակին գծանշումները արվի, այտենց չի լինի։ Վերջին տարիներին Երևանում իրականացված փոփոխությունները ինչպես կգնահատեք։ Միջին տրանսպորտը ավելի բարելավվել է, որովհետև նորմալ է տրանսպորտի վիճակը, գոնե ինչ որ չափով, ну լավ կլիներ, մի քանի երթուղիներ ևս փոխվեին, մեքենաները փոխվեին էլի, ավտոբուսները, տրոլեյբուսները փոխվեին, լավ կլիներ։ Փողոցներում հա պարզապես շինարարական աշխատանքները շատ են ներվայնացնում, բայց դե հասկանում ես, որ շինարարություն մենք էլ որ տանը վերանորոգում ենք անում, խնդիր է առաջանում։ Տրանսպորտի փոփոխությունը ողջունելի է ինձ համար, առայժմ դա։ Բայց էլ ի՞նչ նկատելի փոփոխություններ կա այգիների վերանորոգում, բակերի վերանորոգում, այո, կատարվում է աշխատանքներ, դե մեր ժողովրդի համար է, մեր համար է, կարելի է նաև գոհանալ, այդքան չի կարելի շատ կարչել, վատ է այդ երևույթին, այդքանը։ Բայց ինչ է ակնկալում, ինչ փոփոխություններ։ Ես լավատես եմ եւ առաջ շարժվենք, այդպես լավ է, ինձ թվում է լավ կլինի, չեմ կարծում, որ այդքան բացական, անընդհատ բացականով չի կարելի։ Եվ եթե եթերը կգնա, իհարկե ես ինձ կլսեմ որոշ մարդիկ, թող շատ բացական չարտահայտվեն, որովհետև եղել է բացական տարիներ, հիմա էլ չենք ասում եսի մինչեր, բայց ապրում ենք, բոլորն էլ ապրում են, թող լավատես լինեն, ընդամենը դա։ Վերջին տարիներին Երևանում իրականացված փոփոխությունները ինչպես կգնահատեք։ Մենք տուրիստ ենք, ես ոչինչ բան չեմ կարող ասեմ։ Նորմալ, ոչինչ, կյանքը, բայց կարելի էր մի քիչ էլ գյուղերին ուշադրություն դարձնել։ Բայց Երևանում ի՞նչ կա փոփոխություններ, որ դրականը։ Դե կյանքը նորմալ է, աշխատանք կա, աշխատում են ժողովուրդը, նորմալ, ինձ թվում է, ապրում են։ Որեք տրանսպորտը նորմալ է։ Ես հաճախակի չեմ գալիս, բայց որ եկած ժամանակ էլ նկատում եմ, որ նորմալ է, չեմ կանգնում կանգառներում, երկար սպասեմ։ Փոփոխությունները ավելի շուտ տեսել ենք քաղաքի մեջ, ավտոներն են շատացել, ճանապարհները որոշափով ժողովուրդը հետևում է տրաֆիկին, մանավանդ լույսերին անցնելուց, ռեստորաններն են շատացել։ Իսկ նկատել եք հասարակական տրանսպորտի փոփոխություն, բակերի վերանորոգում, այգիների։ Այգիների նորոգությունը ինչու՞ չէ, տեսնում ենք, որ շարունակվում է, այո, կան, բայց դանդաղ, բայց տեսնում ենք այդ փոփոխությունը, այո։ Տրանսպորտը ինչպես է։ Տրանսպորտը մենք իհարկե ավտոբուսը տրանսպորտի չենք օգտվում, մենք շատ մոտ ենք կենտրոնին, երբ գալիս ենք արձակուրդի, քայլելով հաճելի է, մայթերը լայն են, քայլելը հաճելի է, քայլում ենք, իսկ եթե անհրաժեշտ պարակաում տաքսի ենք վերցնում, տաքսիներն էլ ավելի լավ, օքեյ են, այո։
խնդիր չկա։ Հասարակական տրանսպորտը վերելակների փոփոխ։ Վերելակները չեմ կարող ասել, այդպես չեմ կօգտվում, բայց տրանսպորտը հա։ Իսկ մնացած ոչինչ չեմ գնում։ Բակերի վերանորոգում այգիների։ Դեռ հələ որ տեսնում ես, քանդում են, բայց վերջի չես տեսնում։ Դա Աստված որ վերջացնեն, երևի թե Երևան։ Շատ լավ, շատ լավ է։ Ինչ փոփոխություններ եք նկատել։ Մասնավոր փոփոխություն չեմ նկատել, բայց լավ է։ Դե լավ փոփոխություններ շատ չեմ տեսնում։ Ասում են կան մարդիկ, որոնք այստեղ են բնակվում, բայց չգիտեմ, ճիշտ ասած չեմ զգացել։ Օրինակ հասարակական տրանսպորտը նորմալ է։ Նորմալ է, նորմալ է։ Իմ համար նորմալ է, ճիշտ այդքան շատ չեմ օգտվում, բայց նորմալ է, նորմալ է։ Ուղղակի ուզում եմ, որ երկրին խաղաղություն լինի, միայն ու միայն։ Թե չէ ընդհանուր բողոք չունեմ, ճիշտը որ ասեմ։ Իսկ Երևանում ինչ փոփոխություն կուզեիք տեսնել։ Որ ժողովուրդը լավ ապրեն, որ խաղաղություն լիներ, սովը վերանար, միայն ու միայն։ Իսկ բարեկարգման համար շատ գոհ շնորհակալ եմ, շատ։ Ամեն ինչը նորմալ է առայժմս, հետո հետագայում ինչպես կդրսևորվի, կյանքը ցույց կտա, ինչ ասեմ ձեզ։ Դեպի լավն եմ տեսնում ես։ Օրինակ ինչը կթվարկեք։ Ինչը։ Դե տեսնեմ, որ սաղ շինարարություն ա գնում սաղ քաղաքում, մեկ ուզում են փոփոխություն ձեռք լավ լինի, ամեն ինչ լավ լինի, բայց դե ուզում են ստանան ինչ-որ լավ բան, էլ լինում է, էլի։ Ես հույսով եմ, որ լավ կլինի։ Իսկ հասարակական տրանսպորտը, օրինակ, գտնել ա լավ փոփոխությունը, ուղղակի մի քիչ տարբեր թաղամասերում կուզենայի ավելացնեին, տեղեր կան, որ ավտոբուսները քիչ են։ Ունեք Սարի թաղ եմ ես ապրում, ընդամենը մի տրանսպորտա չեմ էդրան ենք սպասում, էտա։ Թե չէ լավ բաներ, դեպի փոփոխություն շատ լավ է գնում։ Ես գոհ եմ ամենայն։ Նկատել եք բակերը վերանորոգեն, ջրմուղները։ Շատ եմ նկատել։ Փոփոխությունը ասեմ դեպի լավ գնում է։ Ուզում են ամեն ինչ լավ անեն եւ հույսով կստացվի։ Ոչ բավարար։ Ինչու։ Ինչու, որովհետև մենակ աղբորնայեք, արդեն հասկանալի կլինի։ Իսկ օրինակ հասարակական տրանսպորտը վերելակները փոխվում են։ Վերելակների մասին բան չեմ կարող ասել, չեմ օգտվում, ճիշտ ասած սեփական տանն եմ ապրում։ Տրանսպորտն է ոչինչ, բայց այս մնացած խնդիրների համար տեսեական ոչ մի բան չի փոխվում։ Դժվարքի խնդիրներ։ Շատ կա, որ դուք էլ նայեք, հիմա ում էլ արդենք ասեն, բայց առաջինը աղբն է իհարկե, սարսափելի աղբի վիճակը։ Երևանում իրականացված փոփոխությունները ինչպես կգնահատեք։ Ուրիշի մոտեցեքա։ Լավ է գնում, նորմալ է։ Զգացվում է շատ, փոփոխություն շատ կա։ Առաջ ինչ որ մի բան էին ընտրում, այն վաղ էին անում, հիմա արդեն առանց դա նորմալ գնում է, իրավիճակ նորմալ աշխատում է մարդը։ Ինչքան բան։ Իսկ նկատել եք, օրինակ վերելակները փոխվեն։ Հա, իհարկե։ Անձամբ նկատում եմ, որտեղ տեսել եմ իմ աչքով, մարդիկ դրել են երկու պատյեզդում մեծ վիշատնյա, դրել են փոխում։ Բայց ինչ ակնկալիքներ ունեք։ Ինչից։ Ընդհանուր ինչ փոփոխություններ կան, որ չեն արվում, կուզեիք որ լիներ։ Շատ բան կա, բայց չեմ կարա տես թվում։ Շատ ժամանակ է պետք դրա համար նստես որտեղս։ Ինչ որ տենց թույն փոփոխություններ չեմ նկատել։ Այդ ինչ եք նկատել։ Տրանսպորտը ահա որ է, տրանսպորտ համարյա չեմ նստում, մետրոն է մի քիչ նորմալ վիճակում, ճիշտ է հիմա ինչ-որ բարելավումներ կան, բայց այն աշխատանքից հետո այս ժամերին կաշմառ ուղղակի։ Ինչ առումով։ Տեղ չկա, նստելու տեղ չկա, բարի ամենաբուն իմաստով, ընդհանրապես չեմ օգտվում։ Ինչ նաև նոր տրանսպորտի մասին է։ Նոր տրանսպորտները լավն են, տեսել եմ իրանց, բայց տենց մենակ ցերեկվա ժամային կարաս օգտվես, երեկոյան մենք ունենք տրանսպորտի պակաս։ Չնայած եթե տրանսպորտալ բերեն, այնքան խցանում է, որ դաժե այդ խնդիր առաջացնելու։ Ճանապարհները Երևանում վրոդի նորմալ են, կան թաղամասեր, որ վատ վիճակում են։ Օրինակ վերելակների փոփոխություն։ Վերելակ մենք չունենք, տենց ինչ որ չեմ կարող ասեմ ինչ վիճակում են, լսել եմ, որ դեպքեր եղել են մի քանի տենց վթարային, բայց ընդհանուր վրոդի նորմալ է։ Я не хочу говорить. Чем ուզում խոսամ։ Հասարակական տրանսպորտ, բակերի վերանորոգում, այգիների վերանորոգում։ Դե շատ հաճելի է, որ հասարակական տրանսպորտը ասենք լավ վիճակում է հիմա արդեն։ Հարմար է ավելի տեղափոխվել։ Լավ է, վաղուց էր պետք արվել դա։ Ուրիշ ոչ մի փոփոխություն ասոբը չեմ տեսնում։ Իսկ օրինակ վերելակները փոխվել։ Մեկ ճիշտ ասած սեփական տուն է, ես չգիտեմ։ Վերելակ չեմ տեսել։ Բայց ինչ կա կնկալեք տեսնեն։ Կանաչապատումը շատ լինի, փոշին քիչ լինի,
Զբոսայգիները, ասենք, չնայած ես վերջում տեսնում եմ ահագին զբոսայգիները շատացել են, հա, այդ շինությունները ապօրինի վերանա, դա գեղացնում է մեր քաղաքը, ուրիշ ինչ, կանաչ, ավելի կանաչ Երևան։ Տրանսպորտը թերևս քիչ ու միջ, մնացած շատ դժգոհ եմ Վիոլաջրից, շատ դժգոհ եմ, համատաբար նորմալ երևի էներգետիկայի, այդ լույսի բանի միացումները, անջատումներն են նորմալ, իսկ մնացածը փոշոտ, փոշի, տունը հավաքում ես, սեղանը սրբում ես, շուր ես գալի անդադ 7-8 անգամ պիտի սեղանը սրբես, միայն սեղանը։ Ստամ չեմ եղել վերջին տարիներին, նոր եմ վերադարձել։ Նորմալ, ինչ ասեմ, այդ ճանապարհներն ավ, որ ավելի ասենք նորմալ ավ, դե նույնն էլ տրանսպորտը ավելի էլ թարմաց է, հետա։ Նկատել եք բակերի այգիների վերանորոգում։ Դե դե ոնց որ ես տարի չէ, բայց եղել ա, ասենք ես մի քանի տարի այդ բանը կա էլի, ավելի լավ վիճակ ա էլի, տեսնենք։ Իսկ ինչ փոփոխություններ կուզեք տեսնեն։ Ինչպես որ տրանսպորտը մի քիչ ավելի շատ աշխատի, ավելի երկար, ասենք 8-ից մինչև 9-ն են աշխատում, մի քիչ երկար աշխատեն էլի, հետա։ Բայց խոսքը նոր տրանսպորտի մասին է։ Ընդհանրապես հասարակական տրանսպորտը, որ երկար աշխատի, նորն է, հինն է, բոլոր էլի, քիչ ավելի երկար, թե չէ 8-ից հետո արդեն 9-ին էլ բան չի լինում, էլ տրանսպորտ չի լինում ոնց որ։ Նորմալ, շատ փոփոխություններ, օրինակ այգիների նորոգումը նորմալ ձևով, խաղահարապարակները, ամեն ինչ նորմալ է։ Հասարակական տրանսպորտը նույնպես նորմալ է, շատ նորմալ է, գոհ է։ Իսկ ինչ նոր փոփոխություններ կա կընկալեք տեսնել։ Դե չեմ կարող ասել այդպես միշտ նոր փոփոխություններ, շատ բաներ կա, երևի ինքնիսիկյան կամ ասկամած այդ փոփոխություններն է կարվել, պետք չի թվարկել, բայց կան, կարվեն շուտով։